Շնորհավորում եմ կանանց, շնորհավորում եմ տղամարդկանց, շնորհավորում եմ մեր տղամարդկանց մայրերին, քույրերին և կանանց, և մաղկուտում եմ ամենակարևորի հրկե առողջությունը։ Շնորհակալություն խոսքը տալու համար, ես ուզում եմ, որ մենք վերադառնանք Հայաստան, և ես ուզում եմ, որ մենք այսօր նաև հիշենք են բոլոր, քանի որ Հայաստանը գտնվում է շատ ծայրաստի ճան PRSP պսի ծրագիր կար աղկատության հաղթահարման, և 30%-ից ավելին գտնվում է այդ աղկատության շեմին, և այդ շեմը ոչ մի կերպ մենք չենք կարողանում անցնել, և վերջի թանկացումների պատճառով դա էլ ավելի, շատ ավելի մարդ է պաստորեն հիմա ընկրկված այդ վիճակի մեջ, ես ուզում եմ խոսենք այդ կանանց մասին, որոնք ամեն օր իրենց չարքաշ կյանքով փորձում են իրենց տունը ավելի բարգավաճ, որ բարգավաճվի, իրենց ընտանիքները ավելի լավանա, և գիտեք այսօր ես որ պատրաստում եմ ելույթին, ես հիշեցի իմ այցելուներից մեկին, որի հետ ես իհարկե բարեգործաբար էի աշխատում, անունը Ազատուհի էր, այդ ընկինն էր, որի մոտ առաջի պատերազմի ժամանակ իր ամուսինը գնաց պատերազմ և չվերադարձավ, նա մնաց երեք երեխայի հետ, իր կիսուր կեսրարի հետ, նա չուներ աշխատանք, որտեղ ամուսնացած էր 18 տարեկանում, 17 գուցե և չուներ կրթություն, և նա մնաց պաստորեն, նա ոչ աշխատանք ուներ, ոչ հնարավորություններ առանձին ապրելու, այսքան ստեղ նոմեր առաջի պրոբլեմը կրթություն էր, որը միջև հիմա դա կա, և նա մնաց և ապրում էր իր կիսուր կեսրարի հետ և երեխաներին մեծացնելով, ամեն տեսակի գործ նա անում էր, նա գնաց, սկսեց գնալ արտագնա, այդ արտագնայից նա գումարները կորցրեց, հետո նա վարկեր վերցրեց, այսինքն ես պատմում եմ մի փոքր մեր երկրի պատմությունից կնոջ դեմքով, որը ֆինանսապես ուներ խնդիրներ, հետո այդ վարկերը մի կերպ նա ծածկեց երեխաներին, ինչ որ ուսումնարաններում իհարկե որևէ ամուսնության մասին խոսք չէր կարող լինել, որովհետև նա հասարակությունը չէր ընդունի, բոլորովին իրեն, որ նա կարող է երեք երեխայի հետ միասին կարողանար ամուսնանալ, դա ընտանեկան բռնության արդեն, մենք կարող ենք խոսել դրա մասին, որ դա փորձեր, և գիտեք Կամազի Ազատուհի անվան փոխարեն իրան ասում էին Ազատ, այսինքն տեսիք ստեղ արդեն գալիս արդեն այդ գենդերային հարցերն է գալիս, այսինքն ինքը նույնիսկ զրկվեց իր կնոջ անունից, նա դարձավ Ազատ, նա երբ որ գնում էր օգնությունը ստանալու և այդ հերթերի բաների մեջ առաջի պատերազմի մասին է դեռ խոսքը, այսինքն կնոջ ուսերի վրա չորորդ երևի արդեն խնդիրն է, կնոջ ուսերի վրա շատ ընկնում պատերազմներից հետո տարբեր բաները, նա երբ որ գնում էր օգնությունը ստանալու, իրան ասում են մենք ենք քո ամուսնուն պատերազմ ուղարկել, և օգնության հերթը իրան չէր հասնում, և նա ասեց, որ ես ինքը էլ չի գնա օգնության, նա ամեն ինչ էր անում, հավակարություն և այլ այլ, մեծացան երեխաները, մեծին քիչ թե շատ լավ ժամանակներ էր, մեծը նորմալ ամուսնացավ, երկրորդը աղջիկ էր, երրորդը տղա էր, որին կանչեցին այս պատերազմին, նա գնաց այս պատերազմին, և նա չվերադարձավ, այսինքն Ազատուհին, բացի նրանից, այսինքն Ազատը, բացի նրանից, որ նա եղել էր արդեն զոհվածի կին, նա դարձավ զոհվածի մայր, և իմ ասացը ինչ է, և ես հույսով եմ, որ այդ ժամանակները երբևէ կգան, որ Ազատուհու նման կանանց, որոնք որ քիչ չեն, և հիմա այս պատերազմից հետո ահավոր քանակի են այս կանայք, որ իրենց որևէ մեկը գոնե օգնի, նա որևէ ոչ նպաստ է ստանում, հա ինչ-որ միանլվակ իրան ինչ-որ գումար տվեցին, և այլին և այլին հետո իրեն ասեցին, որտեղ մենք բոլոր ես այդ բաները գիտեն, բայց նաև ուզում եմ այսօր Ազատուհուն չէ, մենք իրանել ենք, չէ շնորհավորում, և այդ անվան տակ դուք հասկանում եք շատ մարդիկ են, հա այդ նպաստը իրան տվեցին, նա այդ նպաստը իհարկե արդեն վաղուց ծախսվել էր, որտեղ նա նաև ինչ-որ վարկեր ուներ, և այլն և այլն, և էլին ամնում ասոցիալ ալապես ոչ ապահով և երկու անգամ կերակրողին կորցրնող կին։ Ես հույսով եմ, որ մենք ամեն ինչը կանենք են բանի համար, որ մեր կանայք վերջապես այդ տիպի կանայք, իսկ այդ տիպի կանայք ինչով սկսում եմ նրանով էլ ավարտում են, գնալով քանակը ասենք, թե մեր դա իհարկե տղամարդկանց մասին էլ կարելի շատ խոսել, ուղղակի մեր այսօր նվիրված է մեր հանդիպումը կանանց մասին,
Ես ուսում եմ, որ վերջապես մենք ունենանք պաշտպանող, սոցիալապես պաշտպանող օրենքներ, որոնց հետևանքով մեր կանայք վերջապես կկարողանան հանգիստ եւ նորմալ ապրել։ Դժբախտաբար դեռ գնալով այդ, գիտեք, ռուսի ասած կամ սնեժնիկում ինքը գնալով դեռ այդ ծավալները շատանում են։ Ես ուսով եմ, որ մենք կկարողանանք եւ մեր կազմակերպությունը եւս ամեն ինչը կանի, որ թեկուս այս պատերազմից հետո այն կանանց, ովքեր որ ունեցան անդառնալի այդ կորուստները, իրենց համար մենք կազմակերպենք ինչ-որ բաներ, որ իրենք կարող են ասել, թե ես ունեմ մի քանի կին, որոնց մինուճար երեխաներն են զովեր, եւ այսինքն այդ բոլոր այդ կանանց համար ինչ-որ մի բան արվի, եթե պետությունը չի կարողանում անել, իսկ մեր պետությունը առ այսօր չի գիտեմ, հա, երեխան, որ ծնվում է, նպաստ են տալիս, դա արդեն մենք ինչ-որ բաներ ունենք, բայց համենայն դեպս, եթե անհատը չի, ապա այն կանանց համար, ովքեր որ այսօր էլի վայնա ս ժենսկիմ լիցոմ, հա, պատերազմը կանացի դեմքով, հա, այնուամենայնիվ պատերազմի դառնությունները կրողը, դա հիմնականում լինում են կանայք, որովհետև նաև ես այսօր չխոսեցի ուղղակի սահմանապակ բաց է ժամանակի մեջ արտագնային մասին, շատ այդ կանաց տղամարդիկ, ասենք թե որը մահացավ պատերազմին, որը մենք շատ լավ գիտեմ գնաց արտագնա, եւ հիմա էլ ես ունեցա այս այցալ տարի տղա, որի հայրը Ռուսաստան էր, եւ նա նույնիսկ տղան պատերազմ գնաց, վիրավորվեց, հայրը չբարեհաճեց գալ իր երեխային տեսնելու, նոր անցած մի տարի նա եկավ եւ տղան իր հետ չհանդիպեց, որը դարձավ մեր էլի խնդրը, բայց դա մասնավոր դեպքեր են։ Ես չեմ կասկածում, որ մոտ ամեն ինչը նորմալ կլինի եւ մենք կկարողանանք գնալ առաջ, որովհետեւ վերաբերմունքը առաջ ասում էին կնոջ նկատմամբ, ես հիմա կարամ ավելացնեմ երեխաների եւ կանանց նկատմամբ, մենք այսօր չխոսեցինք հաշմանդամության խնդիրների մասին, որոնք եւս շատ լուրջ խնդիրներ են։ Ես հույսով եմ, որ մեր մոտ վերջապես ամեն ինչը կլինի լավ, եւ նորից շնորհավորում եմ բոլորիս։